Դերասանուհի Անուլ Մսրյանը այս շրջանում նկարահանվում է Ելենա Արշակյանի «Ծաղիկներ ձյան տակ» հեռուստասերիալում։ Դերասանուհին Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Վլադիմիր Մսրյանի թոռնուհին է։ Անուլ Մսրյանը ծնվել ու մեծացել է դերասանական ընտանիքում։ Դերասանուհին Instagram-ի ռեջիստորի բաժնում, որտեղ ցանկացած տեղեկատվություն հասանելի է միայն 24 ժամ, ինչից հետո անհետանում է շփվել իր հետևորդների հետ, պատասխանել նրանց ուզող հարցերին։ Իսկ թե ինչ հարցեր են ուղղել հետևորդները և ինչպես է դերասանուհին պատասխանել, կարող եք դիտել տեսանյութում։